Արդեն մի քանի օր է, ինչ ամբողջ համացանցը ողողված է սիրված հաղորդավարուհի Արմինե Ճաղարյանի լուսանկարներով ու նրա մասնակցությամբ հաղորդումներով։ Արմինեն ամուսնացած էր սցենարիստ պրոդյուսեր Վահեն Խաչատրյանի հետ։ Զույգին նայելիս ակնհայտ երևում էր, որ իրենց մեջ կա մեծ սեր։ Վահեն նույնիսկ հաղորդումների ժամանակ պահը բաց չէր թողնում սիրելիին շնորհակալություն հայտնելու և կրկին անգամ սեր խոստովանելու համար։ Վահեն Արմինեին ամուսնության առաջարկություն է արել նկարահանման ժամանակ։ Այդ դրվագի, ինչպես նաև իրենց ամուսնության մասին, զույգը խոսել էր ամենից ամենա հաղորդման շրջանակներում։ Հիշեցնենք, որ ավելի վաղ արտակարգ իրավիճակների նախարարությունը մանրամասներ էր հայտնել հաղորդավարուհու մահվան վերաբերյալ։ Գերատեսչության հայտարարության մեջ նշվում է, որ Արմինեն դե պետք գետում ռետինե նավակով նավարկելիս է եղել, երբ ընկել է գետը։ Հաղորդավարուհին անգիտակից է եղել, երբ վերջինիս դուրս են բերել գետից։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։